Վերջին շրջանում ինձ շատ վատ էի զգում։ Առավոտյան արդեն հոգնած արթնանում էի, մազաթափություն, գլխապտույտ, հեղձություն, ու ինձ թվում էր, թե ուղղակի հոգնած եմ, բայց դրան գումարվում էր տրամադրության անկումը ու ոչինչ չանելու զգացողությունը։ Թվում է, թե դասական ծուլության կամ դեպրեսիայի նշաններ են, բայց անալիզները ցույց տվեցին, որ երկաթի պաշարները, ֆերրիտինը շատ ցածր մակարդակում է գտնվում։ Ընդ որում հեմոգլոբինը նորմայի մեջ էր։ Եվ այդ բոլոր ազդանշանները հուշում էին, որ օրգանիզմից պետք է օգնություն։ Ասածս ինչ է, եթե դուք էլ եք զգում հոգնածություն, անդադ տրամադրության անկում, ոչինչ չեք ուզում անել, նախքան դեպրեսիայի մեջ ընկնելը ու ձեզ ծուլ համարելը, ստուգեք ձեր ֆերրիտինը ու ձեր օրգանիզմին օգնեք համապատասխան վիտամիններով։ Հարցերի դեպքում գրեք ինձ։